կատարեք 1000 դրամ եւ ավելի լայվ խաղադրույք NBA խաղերի վրա եւ ստացեք մինչեւ 100,000 դրամ free bet Vivaro։ Պայմանագրից հետո տղաներին նոյեմբերի 26-ին նորից տանում են լաչին 5 օրով ու հայտնում են կարող է 2 օր 3 օր երկարի, բայց տանում են հակառակ իրանց ասածին տանում են խցապեր թին թաղեր ու տղաները մարտական հերթապահություն են կատարում մինչև դեկտեմբերի 11-ը երեկոյան 8:30 թուրքը հարձակվում է նրանց վրա, ադրբեջանցին։ Տեղը դիմադրություն են ցույց տալի, մեծ պատերազմ են մղում, բայց օգնություն չի լինում։ Նրանք կռվում են դեկտեմբերի 12-ը ցերեկվա ժամը 1-ը մինչև։ Կռվում են, չնայած որի 9-ի մանր գրված է դեկտեմբերի 11-ին, ինձ թվում է նրա համար, որ ոչ մի օգնության կարիք չկա, որ ամեն ինչ շպրծած է, բայց ապացույցներ կա հեռախոսազանգերով, հեռախոսը վերցանվում է։ Մեր բողոքը ես ուզում եմ արտահայտեմ այն բանով, որ թե պաշտպանության նախարարությունը, թե Հայաստանի Հանրապետության կառավարությունը քար լռություն է պահպանում խծաբերդ հինթաղերի այս դեպքերի շուրջ։ Մեր բողոքը միմիայն նրա համար է, որպեսզի բարձրաձայնվի, որպեսզի մեր երեխեքը, իմ 9 երեխեն ստանան իրանց արժանի գնահատականը։ Մեր տղաները կռվել են հերոսի պես։ Մեր տղաներին հերոսի կոչում շնորհել է թուրք գեներալը ու ասել է, եթե դուք սրանցը չտաք հերոսի կոչում, դուք ազգ կոչվելու իրավունք չունեք։ Հիմա ես ուզում եմ մի հատ հարց տալ մեր ղեկավարներին, մեր կառավարությանը, պաշտպանության նախարարությանը, մենք ազգ ենք արդյոք։ Մենք կարող ենք հերոսի կոչում շնորհել այն տղաներին, ովքեր հերոսաբար իրենց կյանքն են տվել հանուն այս մեր հայրենիքի։ Մեր բողոք դիմումը միայն էդ է։ Համել ասեմ, որ եթե $100 միլիոն փոխանցողը կարող է դառնալ ազգային հերոս, այդ 100 միլիոն փոխանցողը ինչ որ մի տեղից իր 100 միլիոնը կարող է ստանա։ Լինելով քրիստոնյա ազգ, մենք պետք է իմանանք, որ այն ով տվել է իր ավելցուկը, այնի չի տվել ավելին, քան այն ով տվել է իր վերջինը, ամեն ինչը։ Իսկ մեր տղաները տվել են իրենց ամեն ինչը, այսինքն տվել են իրենց կյանքը։ Այս սրանք են ազգային հերոսները։ Ոչ թե այն մարդիկ, որ 100 միլիոնով առնում են ազգային հերոսի շքանշանը կպցնում են դոշներին։ Մեր պահանջը, ժողովուրդ ջան, հարգելի իմ հայ ժողովուրդ, ես ուզում եմ, որպեսզի մեր տղաները ստանան իրանց արժանի գնահատականը։ Միայն դրա համար, խնդրում եմ մեկը չքաղաքականացնել։ Սա որ ասում եմ, սա չի վերաբերվում ոչ մի քաղաքական ուժի։ Սա ես ասում եմ մեր երեխեքի համար։ Մեզ հետաքրքիր է այն, որ թուրքերը այդքան զորք հավաքելով այնտեղ, որ մոտավորապես իրանց ասելով 1500-ից մոտ 3000 զինվոր են եղել։ Մեր 9 օգուտուն չեն հանենտեղ այդ 3000-ի դիմաց։ Ու առանց զենք, առանց բանի։ Ինչքան էլ որ դիմացել են, իրանց մոտից զենքերով են դիմացել իրանք։ Ու միջև իմը փակված է այդ գործը։ Ամսի 12-ից, զոհվելն 12-ին, միջև իմի չի շատակում իրանց անունը։ Իրանք հերոսաբար կռվել են 2 օր անընդմեջ, ոչ մի հատ օգնություն չի ասեն, թե զինվորով, թե զինամթերքով, ոչ մի օգնություն չի ասի իրանց։ Զանգերն էլ կան ամեն ինչը, որ իրանք օգնություն են ուզել։ Եթե չէ, գույնը զենք հասցնեն, էդ էլ չեն հասցրել իրանց։ Ու ինչի համար 11-ին տված իրանց մահվան օրը, որ իրանք 12-ին են մահացել, որտեղ 12-ին իրանք զանգել են մեզ։ Տեղակ են պահել, որ իրանք մենակ են ընդ ու զենք չունեն, զենք անեք։ Կառավարության կողմից ոչ մի կերպ չի հիշատակվել։ Ոչ մի։ Մի հատ արիության մեդալ են բերել տվել, ասենք այդ արիության մեդալն էլ այն ձևով, որ ծածկադմփոց են արել։ Բայց իրանք որպես հերոս են եղել, իրանք ոչ թե արիության, այլ հերոսի կոչում պետք է տային։ Ու մի հատ կարգին ոնց են ասում, պետքա ցույց տային, որ այն մոմենտներին, որ մեր ազգը դավաճանությունով այդքան տարածքներ հանձնելուց հետո, որ ասում են մեր բանակը պարտվել է, մեր բանակը վախկոտ է,
Ես 9 հոգին ցույց տվին, որ մեր բանակը երբեք չի պարտվել, քան բանից հետո։ Էլ իրանք փակեցին, միջև իմի ոչ մի բան չկա։ Ոչ մի արձագանք չկա։ Ծածկում են այս գործը, ինչի համար չգիտենք։ Իսկ այն երեխեքը, որ փախել են, որ 109 հոգին մեր մոբից, որ իջել գնացել են, նահանջել են, փախել են, նրանք հերոսներ են իրանց համար, այն գերի հանձնվածները, որ ասում են գերի են հանձնել մեր գերիներին, երբ պիտի բերեք մեր հերոս տղաներին։ Նրանք հերոս են ազգի համար, բայց այս 9 հոգին որ կռվել են, իրանց արյան գնով պահել են, իրանց տրված մասը, որտեղ որ իրանք կայնած են եղել պահպանել են, միջև կյանքի վերջը, իրանք հերոս չեն։ Մի հատ չի նշանտակում իրանց անունը։ Ինչի համար։ Ինչի համար են անտեսում։ Մեզ պետք է որ ամեն ինչը բացահայտ ասեն, որ մեր երեխեքն ով են եղել։ Այնքանով են անտեսում, որ երկրի գլխավոր հրամանատարը միայն ասում է այլ 6 վիրավորներ, այլ տուժածներ ու վերջ։ Մարդու իրավունքների պաշտպանն էլ ինչպես գիտեք կրակոցներ ու շրջանցում է, թեման փոխվում է։ 9 հոգի պայմանագրից հետո են զոհվել։ Ոչ մեկը չի ուզում հիշի, որտեղ մեղավորներ են, շատ են մեղավորները։ Եթե մեղավորներ չեն, թող բացատրություն տան մեկն ու մեկը, ինչի համար են տարել պայմանագրից հետո խծաբերդ հինթաղեր։ Ինչի համար են զոհաբերել։ Ոչ թե զոհվել են, զոհաբերել են։ Թող բացատրություն տան։ Մենք չենք պահանջում, որ ինչ-որ մեկը դատվի կախաղանի անեն։ Ուղղակի խնդրում ենք մեզ բացատրություն տվեք։ Պահանջում ենք մեզ բացատրություն տվեք, հարգելի ղեկավարներ։ Մի շրջանցեք։ Որից հետո էլ մեղավոր։ Նորից եմ կրկնում, այդ 9 հոգին հոկտեմբերյանի մոբի հատուկ իրանց մեջ ջոկված տղերքը ապացուցեն, որ հայոց բանակը, հայոց զինվոր պարտվող չի։ Ձեզ ինչու են պայմանագրից հետո կանչել, եթե տարածքները արդեն հանձնված են եղել։ Պայմանագրից հետո կանչել են, նոյեմբերի 26-ին տարել են, լաչին 5 օրով ու շեշտել են, կարող է 2-3 օրով երկարի, բայց լաչինից մի օր հետո տեղափոխել են 27-ին հինթաղեր, խցաբերդ տերիտորիան, որ քարտեզով եթե նայեք կպատկերացնեք, որ թուրքով շրջափակված պետք է լինեին։ Ու 7 օր ոչ մի բան չի մատակարարվել վիշտի պոստին։ Ես պոստը կոչվել է վիշտի պոստ։ Անգամ սոված են թողել 7 օր, 8-րդ օրը նոր իրանցը հաց ու բան են տարել։ Անգամ Ոնց կարելի է։ կապ չի եղել պոստերի հետ, որ կապնվեն, ինչ-որ կապ պահպանել։ Այնտեղ չգիտեմ, իրանց ձևերով տղաները մի ձև սարքել են եւ կապ են հաստատել։ Իրանք իրանց միջոցով, նույնիսկ ռացիաներ չի եղել։ Եթե տարածքը պետքա պահվեր, ինչու օգնություն չի եկել։ Կամ իրանցից ներքև գտնվող պոստերն ինչի համար են դատարկել։ Իրանցից ներքև գտնվող պոստերը դատարկել են, նահանջել են։ Ինչի համար են նահանջել, քանի որ վերևում մենք պոստ ունեինք։ Ընդ տղեր կային։ Եթե բոլորի համար էլ նահանջ, ինչու տղաների համար էլ նահանջ չէր։ Այսինքն նշվում է, որ այդ վիշկի պոստում բոլորը գերի են ընկել։ Վիշնի պոստում եղել են ընդամենը 9 հոգի, 9-ը զոհվել են։ 9-ն էլ իրանք մի մարդու նման են եղել։ Մի մարդու Մի նման։ բռունցք են դարել Ոչ մեկի վրա չի թողել արել են իրենց պարտականությունը, պահպանել տարածքը։ Ես Գարիկ Բարսեղյանի եղբայրն եմ, որը սեպտեմբերի 27-ին սկսվել է ադրբեջան-թուրքական հայկական այս պատերազմը, զինկոմիսարիատից ստացել է պահեստական եւ անցել է զինծառայության։ Առաջից իրենց հոկտեմբերին տարել են Ջաբրայիլ, ջրական այդ հատվածը, Ջաբրայիլից 14 օր հետո հերթափոխ կատարվել իջացրել են ներքև, մի քանի օր վերականգնվելուց հետո մոբ կոչված այդ զորքը իրենց ոչ մի քիչ առողջացած հուծված վիճակից դուրս եկած նորից կանչեցին ծառայության։ Ծառայության կանչեցին մի քանի օր նորից բայել են այստեղ զորամասում մեր արմավիրի, դրանից հետո տեղափոխեցին նոյեմբերի 26-ին հինթաղեր խծաբերդ տարածքը։ Նախնական շեշտումները այն էր, որ պետք է տանեն Բերձոր իրանց, որ այնտեղ խաղապահի հետ, ռուսների հետ կատարեն մարտական ծառայությունները։ Դրանից հետո երկրորդ օրը տեղափոխում են հինթաղեր ու խծաբերդ,
Ես լուրջ չեմ ունեցել մինչև դեկտեմբերի 11-ի օրը, եղբորիցս զանգեր եւ բան տեղի չունեցել։ Դեկտեմբերի 11-ի օրն եմ խոսել հետը, որ իր ասելա, որ նորմալ է, ոչ մի բան չկա։ Դե բնականաբար ոչինչ չէր ասում։ Եվ դեկտեմբերի 11-ի օրը լսել ենք այդ լուրը կրակոցները, որ արդեն հայտեցին հեռուստաընկերության, որ ներքևի պոստում ունենք վիավորներ, արդեն հարձակում է կատարվել։ Դրանից տնօրինից լուրեր չենք ունեցել։ Դրանից ճիշտ տվել է լուրեր, որ զոհվել են 9 զինծառայողները, բայց մահվան թղթում գրված է, որ 11-ին են զոհվել, բայց 11-ին չեն զոհվել։ Նրանք ամսի 12-ին մինչև կեսօր մարտի են բռնվել թշնամու հետ։ Բայց մահվան թղթում գրվածը ընդհանրապես խաբեություն է։ Թե ինչի համար։ Չգիտեմ, ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, քանի որ զինվորական չեմ ու չգիտեմ ինչ է կատարվել վերևը, որը չկա հստակ ոչ մի ինֆորմացիա, որ մենք հասկանանք, որից հետո է կատարվել։ Ես Արարտաշին համայնքի ղեկավարն եմ, Սարգիս Հարությունյանի հայրը։ Այն 9 տղաների, որոնք հին թաղերում զոհվեցին։ Անկեղծորեն ասած, ես ինքս չգիտեմ, թե տղաները ոնց հայտնվեցին այնտեղ։ Եվ ինձ թվում է, որ բոլոր ծնողների համար էլ մինչև հիմա մութ է։ Շատ տարօրինակ հանգամանքներում, եթե այդ տարածքները արդեն տված էր թուրքերին, ով տարավ այդ երեխեքին այնտեղ, ով հրաման տվեց, որ կանգնեք այդ պոստերին։ Շատ անհասկանալի հանգամանքներում, եթե տարածքները տված էր, եթե պետք է այդ պոստերը չպահվեր, այդ դիրքերը չպահվեր, ինչու են մեր տղաներին հրաման տալի, որ դիրքերը պահեք, պոստը պահեք, մինչև գանք օգնության։ Ես ոչ մի անգամ ոչ մեկից դեռ այդպես պատասխան չեմ ստացել, իսկ թվում է որևէ ծնող էլ չի ստացել այդ պատասխանը, թե ինչի տենց ստացվեց եւ ինչի տենց եղավ։ Տղեկը փառք ու պատիվ իրեն կանգնեցին միջև վերջ, դա գիտեք բոլորն էլ զոհվեցին, ցավոք սրտի։ Մեր բանակը, մեր պետությունը անհասկանալի լռություն պահեց։ Ես հիշում եմ, որ նույնիսկ այդ դեպքից հետո վարչապետ անվտանգության խորհրդի նիստում ասում էր, որ ունենք 6 վիրավոր եւ տուժածներ։ Զոհերի մասին ընդհանրապես որևէ խոսակցություն չեղավ։ Հետո մենք դե իհարկե բոլորս ամեն մեկ առանձին վերջը տարբեր կանալներով, տարբեր վերջի միջոցներով պարզեցինք, որ տղաները զոհվել են եւ մի քանի օր հետո ռուսների օգնությամբ տղաներին հանեցին այդ դիրքերից։ Խցաբերդը ավելացնեմ տղեկի սածին հատուկ հրամանով պաշտպանության նախարարություն սրիկաներ գլխավոր շտաբ անվտանգության խորհուրդ քու կազմով եթե սրիկա չեք ուրեմն բոլորդ գիտեք որ հրամանով հանուն ինչի տղեկը գնացին այնտեղ ուրեմն բարի եղեք գնացեք կամ մեղայականով ես չգիտեմ եթե սպա եք պաշտպանության շտաբ գլխավոր հրամանատար գնացեք դուք գիտեք ինչ է խցաբերդը եթե բացահայտվի խցաբերդը պատերազմը բացահայտվելու է ամբողջ ցրիկայությունը բացահայտվելու է եթե բացահայտվեր խցաբերդը չեր ելնի Գեղարքունիքը չեր ելնի այն մեծ զոհը չեր ելնի այն 6-ը գերին խցաբերդը այս ամեն ինչի կենտրոնն էր ուրեմն ամսու 27-ին երբ որ հրամանով դուք տարաք այդ տղեկին դուք գիտեք ես ում եմ ասում դուք սաղդել գիտեք այդ հրամանից դուք տարաք այդ տղեն երբ որ 2 օր հետո երկու շրջանն էլ պիտի հետ տվեցվեր դուք վերջնահաշվարկում այդ տղեկին տարաք որպես մահապարտ էլի եմ ասում սրիկաներ Ինչեք վախենում ձեր հարևանից, ձեր կոչեցյալ հարևանից, այն մյուս սրիկայից, որ ասեք, հա, մեր տղեկը ապացուցելու էին ու ապացույցին, որ մենք կանք, մեր տղեկը ընկան այն 5000 իրանց աղբրդիքի, իրանց մարդական այն տղեկի հիմար ընկան, որ էլի դուք տարակ դրանց, էլի դուք տարակ, չգիտեմ, խցաբերդը ինքը լիքը հարցերի պատասխան է Բայց ասում եմ, պաշտպանության շտաբ, գլխավոր շտաբ, քու հրամաններ խցաբերդ զորք տանելը, դու գիտես ինչի հիմար էիր տանում, ուրեմն թիկունք ապահովեիր, ոչինչ որ իմ տղեն ու այդ 9 տղեն իրանք գիտեին որ իրանք երկրի ազգի հիմար մահապարտ են, նրանք գնացին այդ գծով, դուք ու երեցին, ու ես ասում եմ այդ 9 տղով,
Ես ասում եմ են 5000-ով Փառք ու պատիվ իրանք, ասում եմ ես 9 տղի անունից երևի, իմ տղի անունից։ Մենք մեր մարտական առաջադրանքը կատարել են, դուք ուր էիք սրիկաներ։